Եվ Ռոսհաուզի ֆինանսավորությամբ կազմակերպել է այս գրանտը, եւ նախատեսված է գյուղատնտեսությունը բարելավելու համար ամբողջ Սամսխի ճավախքում։ Նրանք ստացել են Ագրիոկո ֆիրմայից 22 սերմացու կարտոֆիլները։ Այսօր մենք ստացել ենք Ագրիոկո ֆիրմայից 22 սորտի կարտոֆիլներ, որոնք դուք կարող եք տեսնել հենց հիմա կատարվում են աշխատանքներ, ապրոբացիա է կատարվում, որպեսզի իմանանք, որ կարտոֆիլների բերքատվությունը ավելի բարձր է, որպեսզի այդ կարտոֆիլի սորտերից ներմուծենք ախրակալակի շրջան։ Այսինքն այս 22 ֆերմացուները սորտեր էլիտի սորտեր են, որոնք կրանցված են Վրաստանի գյուղատնտեսության մինիստրությունը։ Այսօր հիմա կատարվում են նույն աշխատանքները, կարող եք նկարահանել, ինչ սորտի, ինչ տեսակի սերմացուներ են, կարող եմ ես ընթերցել։ Արտեմիս, Արովա, Կոնդոր, կարմիր սորտ է, Վիրկո, Մարանգա, Զաֆիրա, Արենդա, Ռոկո, կարմիր, Աբալոն, Մարֆոնա, Ռիվիերա, Սանտե, Ալմերա, Իմպալա, Արիելա, Էլիպս, Պիկասո, Կոսմոս, Արնովա, Ամարոսա, Մոնակո, Ֆալունկա։ Այս սորտերի որոշ տեսակներ արդեն ներմուծված են ախալքալակ, որ ցանկանում են ունենալ նման սերմացումներ, կարող են ամսի 1-ից սեպտեմբերի 1-ից մենք ընդունում ենք իրենց զակասները, կարող ենք մենք մեր սերվիս ցենտրի շնորհիվ ներմուծել այս սերմերը, որոնք իրենք ցանկանում են։ Մերսի կորպսի գրասենյակի տրամադրված հողատարածքում փորձի առնելով ցանված է 22 տարբեր տեսակի սերմացուները։ Այժմ պերքահավաք է, պարզվի թե որ սերմատեսակը ավելի լավ է զգում ճավախքի խիստ կլիմայական պայմաններում։ Հավաքվել ենք այստեղ ամսու 30-ն է, նախնական պայմանավորվածությամբ մենք պետք է փորձնական կարտովիլի 22 տեսակներից որոշենք, թե որն է մեր բնակլիմայական պայմաններին համապատասխան և ինչ աջակցություն կամ ինչ բերքատվություն ունի։ Այս 22 սորտերից, տեսակներից մենք պետք է մեծ տարածքի համար ընտրենք այն տեսակները, որոնք որ ավելի բարձր բերքատու են, ավելի ջերմնակազմամբ քիչ պահանջկոտ և նորմալ բերք են ապահովում։ Խնդիրը ինչու՞ն է կայանում, խնդիրը կայանում է նրանում, որ հոլանդական Ագրիոկո ֆիրման շագրգռված է նախնական իրեն տեսակները մատուցել մեզի, ու այդ տեսակներով արդեն ինքը գիտենա, թե մեր տարածքում ինչ սորտ, ինչ պահանջարկ ունի։ Մենք ունենք հիմնականում գյուղատնտեսական տեխնիկա, ստացել ենք գյուղատնտեսական տեխնիկա, և այդ գյուղատնտեսական տեխնիկան հիմնականում մեր ուզուված է արտասահմանից, և մեր լարիվ աշխատանքները պլանավորվում են հիմնականում եվրոպական տեխնոլոգիաներով։ Thank you.